Եվ իմ հարցը ուղղվա ձեզ, քանի որ IT ոլորտը մի քիչ ավելի տենց պասիվ է ու շփվել իրենց հետ ավելի դժվար է, դուք ինչպես եք պատկերացնում իրենց այդ շփումը, ինչպես եք պատկերացնում իրենց ավելի ակտիվացումը, որպեսզի Երբ, Արման ջան, հիմա առաջիկա օրերին, որպեսզի IT ոլորտը իր պոտենցիալն օգտագործի։ Մասն նախաձեռնություններից մեկն է, նայեք, ոչ մեկին ոչ ոք ոչինչ չի կարող ստիպել։ Մարդիկ պետք է համոզմունք ունենան, ինչ ասեմ, հավատան այդ ներկայացրած օրակարգին ընդհանրապես կյանքում եւ այդ համոզմունքով գործեն։ Առանց համոզմունքի մարդը որևէ բան անելուց ամեն ինչ կփչացնի եւ չի էլ անի խորքում եւ վնասել կտա եւ տեղ կզբաղեցնի եւ սպառող կդառնա եւ ոչ թե արտադրող։ Այնպես որ սա այն միջոցներից մեկն է, որ ես մեր սիրելի հայրենակիցների հետ, քույրերի եւ երեխաների հետ մենք հանդիպում ենք, ներկայացնում ենք ինչ որ կա իրականում, բացի հրապարակայինից։ Դե IT ոլորտը ընդհանուրը, ես շատ շատ ընկերությունների մասն եմ խոսում, չէ՞, պարոն Բարսեղյան, չէ՞, ինչ ձեր անունը, Արթուր, պարոն Արթուրը ընկերությունների մասն է խոսում, ես էլ եմ ճանաչում շատ ընկերությունների։ Նշանակություն չունի, անկեղծ եմ ասում, եթե համոզմունք ունենան մարդիկ, կհավատան, կկարծեմ, որ այդ ճիշտ ճանապարհն է, կներգրավեն, անկախ նրանից, թե որ ոլորտից են։ Եթե ոչ, ոչ։ Բայց քանի որ ժամանակ չկա, եթե գալի հարցը վերջին։ Դիտ մեկն է։ Ոչ չի հարցում։ Այն։ Ժողովուրդը երբ տեսնում է ձեր կոնկրետ մարդկանց ում կեսագրականը ոչ այնքան լավ է, վստահություն չի ապրում։ Ես ուզում եմ ձեր հրաժեշտ եք, քանի որ համասամսում ես ամեն օր մեջ եմ էսպես ասած, մարդիկ ինչ գրում են, երբ որ ձեր կոնկրետ տեսնում են այն մարդկանց, ում իրենք չեն սիրում, օրինակ ում, ին իշխանություն է, ով, օրինակ Ռոբերտ Քոչարյան, իմ կողքնը, իմ կողքնը, տեսել եք դուք ձեր կողքին չէ, անտանների մասին է խոսքը, օ, ահա, տեսնես անելով շատ չի կարող ասել, Արսեն ջան, հիմա եկեք, եկեք ուրիշ բան ասեմ ձեզ, եկեք ուրիշ բան ասեմ ձեզ, ուրեմն կամ մարդկանց պետքա սպանեք, կամ իրավունք տաք մարդկանց վերափոխվելու։ Հիմա ուրիշ բան եմ ասում, իմ կողքը, ես ասել եմ առաջին օրվանից, սա անգույն բոլոր գույների մասին է։ Ուրեմն հետևյալն ասեմ, այդ շարժման մեջ կան մարդիկ, որոնք իմ կողքնել են հայտնում, ես էլ իրենց կողքը, որոնք հասարակության տարբեր շերտերի համար անընդունել են, ինչպես որ այս սեղանի շուրջ կան նստած մարդիկ, որոնք մյուս շերտերի համար ընդունելի չեն։ Մենք մերժելու տրամադրությամբ առաջ գնալու կյանք չունենք։ Այս հասարակության մեջ արդար մարդ չկա, չկա, բոլորը իրենց բաժին մեղքն ու պատասխանատվությունն ունեն, մեկը մեծ, մեկը փոքր։ Եվ ես ու դու, և մենք բոլորս, եթե ուզում ենք ունենալ իսկապես արդարների հասարակություն, ինձ համար երազատը, մենք պետք է գնանք այդ ճանապարհով, առանց մոռանալու արդարադատության մասին։ Իմ կողքում մարդիկ են, ովքեր են, մարդիկ չեն, ովքեր չեն, շատ պարզ է։ Ոչ մեկին նախընտրություն չկա և ոչ մեկի էլ նախապատվություն չկա։ Այդ բոլորն են, երբ որ ասում են ժողովուրդը տեսնում են և այլն, պատճառաբանություններ են։ Ժողովրդի կյանքը արյունահոսման մեջ է գտնում, եթե մարդը արյունակամ լինելուց մտածում է, որ բինտով թևը կապի, այդ էլ արդեն ես չգիտեմ ինչ ասեմ։ Արսեն ջան, կխոսենք հետո, մի օր արի, առանձին կխոսենք, ես երկար բարձրացնեմ։ Ես ուզում եմ վստահեցնել, այս ամենաանազնիվ խոսքն է, որ մարդ կարող ասել, անկեղծ եմ ասում, իսկապես եմ ասում, ուզում եմ վստահեցնել, երբ այս բառերը կան,
Ուրեմն նշանակում է տակը մի բան կա, որ ճիշտ չի, միշտ հիշեք։ Երկրորդ, եւ երբեք ես չեմ ասել դրա մասին, ուզում եմ վստահեցնել, բայց հիմա ուզում եմ ասել։ Ուզում եմ վստահեցնել, որ այս շարժման մեջ շահառուն մենակ Հայաստանի Հանրապետությունը։ Իմ սխալներով ու մեղքերով ապրած կյանքը այսօր դրել եմ ես սեղանի վրա, փողոցում հրապարակում, ոչ մեկի թելադրանքով, որևէ մեկը երբևէ չի կարող այդ ապրած 30 տարվա հոգևոր կյանքը, որ հասել եմ արքեպիսկոպոսի աստիճանի, որևէ պատճառով թելադրել, որ ես զոհասեղանի վրա դնեմ, եւ չեմ էլ չափազանցում բառերը իր բոլոր հետևանքներով։ Շնորհակալություն։ Ինչ կներեք, ով ա եթե շտապ ասեք, արագ ասեք, էլի խնդրում եմ, պետք է միացին հասնեմ ուղակին։